Պետությունը ոչ մի բանում չաջակցա։ Ֆինանսական վարկ են տալի բարձր տոկոսներով։ Մեկը ես, պարզ ասեմ, 25 տարվա վարկային պատմություն ունեմ, բարձր տոկոսով էլի վարկ են տալի։ Գյուղատնտեսական վարկ։ Նույնն էլ ուրիշներն են, ինչ տարբերություն։ Պետությունը չի օգնեմ, որ գոնե այս ձևի մարդկանց գոնե 5%-ով տան, հա։ Դուք վերցրել եք։ Հա, 20%-ով։ 20%։ Այո։ Վճարումները խեղծում են, մնից պարտքով վերենք ունեմ, ընդի տալի, ընդեն վերում ընդի տալի։ Բանկի հետ կարաս բան անես։ Գյուղացու արդյունքը նոյեմբերին նոր արդյունք աստանեմ։ Նոյեմբերին նոր գյուղացու ձեռը փող անգնեմ։ Էն էլ եթե մի բան կարենա ծախի։ Մինչև այդ լրիվ գյուղացին վատնամ այդ փողերը։ Բանկն է խեղդում, ասում է տուր, որտեն տաս։ Եթե ես չորենը չեմ բերի տու, չեմ ցանել, կարտոշկեն չեմ բերի, որտե՞ց պետք այդ բանկի փողը տա։ Անասնապահություններ կաթը նվակամ էտա։ Մինուս դենի կաթը հանձնում են։ Նոր մի 20 դրամ ավելացել է։ 20 հեկտար սիմինտ եմ ցանել։ Հիմել չորացնում եմ, հրատնամ կծախեմ, թե չեմ ծախի։ Ինչով է պետությունն օգնում։ Մի հատ բան 80 հեկտարին 80 բան են տալի սուբսիդ։ Հլա սուբսիդն էլ չեն տվի։ Ինչ են պատճառաբանում։ Ես չեմ գիտեմ։ Կտանելի։ Բա երբ են տալու։ Սրտարություն էլ հլա չեն տվի։ Եվ տենտա չգիտեմ։ Իսկ բողոք ներկայացրել եք։ Բողոք ենք։ Մտովար բողոքեցինք ու չնա փոխվելու։ Համայնքապետարան, նախարարություն։ Համայնքապետն է գիտի, գեղապետն է գիտի, գեղապետի ցանկացնելա բանել է ցուրտը տարել։ Այսինքն ոչ մի օգնություն չկա։ Ուրա, դե գեղապետը են դողասոքություն կա։ Բացի 80,000 սուբսիդ ոչ մի բան։ Դեռ սուբսիդներ չենք ստացել։ Դες ասում եմ, եկամուտը սենց բռմենք պարտքով։ Ես մարդ ինձ անցա պարտվերում եմ, ես Սիրանին անար, գեղն ապրմով։ Գեղը մին միջոցով սենց բանկով կամ հրևանական, բարեգամական ապրում են ժողովուրդը։ Ես դինը գալիս իրա գիննա դնեմ, ես մարդը կովը սատ կոմա դաբաղա, ուզատ լուտ 200,000-ով տալ թե 500,000 ծապրանքը, մատը բերին հրեխինաս, մատը վերանտել հրեխինաս պապետ ինչ կերար։ Բիտ պապամ զադակ էր որ չեզ էտավ։ Ես ես շինարարությունն ավել եմ, պարտքով եմ սկսել։ Հարազատ մարդուց վերցրել եմ, մի ամիս հետո կով եմ արել, կովի կաթը հանձնել, այդ պարտքը տվել, ստեղծ եմ երել սունհատկով ունեի։ Այսօր մեկն էլ չեն կարող պահենք։ Չարես մեր թաղը 67 երեխա էր մեր թաղը, որ հավաքում ենք խաղամել, ուստեղ էին հավաքվում։ Դո պախկվելոցը, բռնելոցը իմ երիտասարդ բախտեր կխաղում ենք, զբաղվում էին, կյանք կար, կյանք, երիտասարդություն կար, կյանք կար։ Հիմի գնայես ես նայես անցնես, իմ նման կարող եմ մի հատ ինվալիդ հիվանդ, միվանդ կամ երկու հատ հիվանդ, միվանդ մարդ պատահի կամ շաշուգիշ պատահի։ Իսկ խմելու ջրի մասին ինչ կասեք։ Դե չկա չի ելել ազիժանին, կոմունիստների ժամանակ նասոսներ կաչատ էին անում այդ ջուրը, կաչատան Ալլավերդի գնացող գծից, խմելու նորմալ ջուր էր։ Ես փլվեց, քանդվեց, ինչ էլա, ուր գնաց այդ ջուրը, չգիտեմ, այդ ջուրը էլի գնում իրա ճանապարհը, ես գյուղնան ջուրա ու անջուր։ Մենք ջուր քաշեցին, բորոքման ջուրա, աղբյուր ունենք վերև բանի ընդհանուր գյուղի աղբյուր, հին պապենական աղբյուր կա, սարերից իջող ջուրեր, էդ էլ չգիտեմ ինչ միացումներ տվին, ինչ էլա, ոնց էլա գրեցին խմելու ենթակա չի, խմելու վտանգավոր, ոչ թե վտանգավոր, այլ պիտանի չի։ Ասաստու բանը հետ իրար չի համընկնում, գոհև ես իման այդ վերընկած եմ, իրանք արդար են, իրանք լրիվ ճիշտ են, ում հետ ինչ խոսած շատ ճիշտ են իրանք, մեղավորը դու ես որ բանկային հաշվարկ չգիտես, մեղավորը դու ես որ բժշկական չես վերջացրել, մեղավորը դու ես որ հողագործության այդ ինչ այդ ագրոնոմիա չես սովորել, այդ բուժումները բանը դու ես մեղավոր, ապրանքը անաստաբուժական չես սովորել, դու ես մեղավոր, լրիվ իրանց արդարացումներն ունեն։ Այսինքն բնակչին են մեղադրում։ Դե ինչ անես դու ես մեղավոր, դու եթե մի բան եղել է, դու ես մեղավոր։ Ինչից ուզում ես սկսենք։
Հողերը կարկուտ ընտարամ անձրև վտարավ, սելավ վտարավ, տարին տարով վնաս գրեցի, վիճակի չեմ էլ հադուցում ոչ մի բան չեղավ, հողի հարգը չեմ կարեմ տամ, եթե չեմ մշակում եմ, վնասվում եմ, չեմ կարեմ մշակեմ, ես լավ եմ ապրեմ, հա, երևի, ոչ մի անգամ չեմ ստացել հադուցում, դե լապորտ մի բան բողոք, մի բան, որ ասել եմ դարել եմ կլյաուժնիկ մատերիալիստ, խմելու ջուր չունենք, Բացասական բանը այնա, որ մենք խմելու ջուր չունենք, մի քանի անգամ դիմել են, բնակչություն ամբողջ բնակչությունը մենակ ես չեմ ասենք մի երկու հոգի անհատներով չէ դիմել են ու կլնի բայց հլա ասենք չկա պետբյուջեի հաշվին կենտրոնական փողոցն է ասֆալտապատվե սուբվենցիոն ծրագրերով կատարվել է այս շենքի շինարարությունը վարչական կենտրոնի ուրակը հայաթը խմելու ջրի ներքին ցանցի ու ջրամբարի աշխատանքներ կատարվել սուբվենցիոն ծրագրով